Ամերիկայի Միացյալ Նահանգներում հումանիտար հրադադարի մասին պայմանավորվածության ձեռքբերումից հետո, որը ուժի մեջ պետք է մտներ առավոտյան ժամը 8-ին, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը դեռևս 8-ը չլրացած շտապել է հայկական կողմին մեղադրել հրադադարը կոպտորեն խախտելու մեջ, բայց որոշ ժամանակ անց հեռացրել է այդ տեղեկատվությունը։ Հաշված րոպեներ անց Ադրբեջանի ՊՆ-ն տարածել է հերթական ապատեղեկատվությունը, նշելով, թե հայկական ուժերը իբր հարավային ուղղությամբ հրետակոծության են ենթարկում ադրբեջանական դիրքերը։ Արցախի պաշտպանության նախարարությունը հայտարարում է, պաշտպանության բանակի ստորաբաժանումները խստորեն հետևում են ձեռքբերված պայմանավորվածություններին, իսկ թշնամական կողմի մեղադրանքները ոչ միայն իրականության հետ որևէ առնչություն չունեն, այլև արվել են վերջինիս հետագա սադրանքների համար տեղեկատվական հող նախապատրաստելու համատեքստում։ Հիշեցնենք, մարդասիրական հրադադարի ամերիկյան փորձը պետք է ուժի մեջ մտներ առավոտյան, ինչի առնչությամբ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը նշել էր. «Շատ կյանքեր կփրկվեն, հպարտեմ իմ թիմով», գրել էր Սպիտակ տան ղեկավարը Գովեստով, արտահայտվելով Ղարաբաղյան խնդրով բանակցություններում պետական քարտուղար Մայք Պոմպեոյի, նրա տեղակալ Սթիվեն Բիգանի և Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդին կատարած աշխատանքի համար։ Իր հերթին հայկական կողմը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ հայտարարել էր, որ կպահպանի հրադադարի ռեժիմը, սակայն ադրբեջանական կողմը կրկին խախտել է այն։ Կոպտորեն խախտելով Միացյալ Նահանգներում ձեռքբերված հումանիտար հրադադարի մասին պայմանավորվածություն ադրբեջանական կողմը ժամը 8:45-ին և 9:10-ի սահմաններում հրետանային կրակ են վարել Արցախի հյուսիսարևելյան և հարավարևելյան ուղղությամբ։ Այս մասին Facebook-յան իր էջում հայտնել է պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Ադրբեջանական կողմը հրադադարի ռեժիմը խախտել է նաև խաղ բնակավայրերում։ Այս մասին էլ հայտնել է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը մարամասնելով, թշնամին Մարտունի քաղաքի վրա կիրառել է ռազմական ավիա Վիացիա կոպտորեն խախտելով մարդասիրական նպատակներով ձեռքբերված կրակի դաթարի մասին պայմանավորվածությունը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը ևս մեկ անգամ պաշտոնապես հայտարարում է, հայկական կողմը խստորեն պահպանում է ժամը 8-ից սահմանված հումանիտար հրադադարի ռեժիմը։ ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահները տարածել են հայտարարություն Վաշինգտոնում Ղարաբաղյան հարցով տեղի ունեցած բանակցությունների մասին։ Ինտենսիվ բանակցությունների ընթացքում միջնորդները և նախարարները քննարկել են մարդասիրական անհապաղ հրադադար հաստատելու, այն հսկելու հնարավոր պարամետրերի, ինչպես նաև հարատև խաղաղության ուղղված հիմնարար բովանդակային բանակցություններ սկսելու հնարավորությունները։ Համանախագահները և արտաքին գործերի նախարարները համաձայնել են ևս մեկ անգամ հանդիպել հոկտեմբերի 29-ին Ժնևում, հասնել համաձայնության և ժամանակացույցով, որը դեռ պետք է ընդունվի, սկսել Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, խաղ կարգավորելու գործընթացը, համաձայն Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների համար ընդունելի հիմնարար սկզբունքներին։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ռուսաստանը չի սատարում Ղարաբաղյան հակամարտության ռազմական լուծման հնարավորության մասին դիրքորոշումը։ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի և Թուրքիայի ներգրավվածության բնույթն ունի իր նրբությունները։ Չենք թաքցնում, որ չենք սատարում դիրքորոշումը այս խնդրի ռազմական լուծման հնարավորության և ընդունելի լինելու վերաբերյալ, ասել է Լավրովը։ Նա հիշեցրել է, որ Ռուսաստանի ԱՄՆ և Ֆրանսիայի նախագահները հստակ արտահայտվում են բացառապես քաղաքական կարգավորման օգտին և շեշտել է, որ հենց համանախագահների երիակն է այս հակամարտության կարգավորման միջնորդության ճանաչման ձևաչափը։ Մոսկվան կոչանում Թուրքիային օգտագործել իր ամբողջ ազդեցությունը Իշա հրադադարի և Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման համար բովանդակային բանակցություններ սկսելուն։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանը Facebook-յան իր էջում հայտնում է, որ գեներալ-մայոր Կարեն Շայնի Շաքարյանին և փոխգնդապետ Թունան Նելսոնի Հայրումյանին շնորվել է Արցախի հերոս բարձրագույն կոչում։ Արցախցի կանայք և երեխաները այսօր բողոքի ակցիա են իրականացրել Հայաստանում Եվրամիության գրասենյակի դիմաց։ Դրանք հանդիպում են պահանջել պատվիրակության ղեկավար Անդրեա Վիկտորինի հետ։ Գրասենյակի անվտանգության աշխատակիցները ակցիայի մասնակիցներին տեղեկացրել են, որ կորոնավիրուսի տարածմամբ պայմանավորված գրասենյակում աշխատակիցներ չկան, ուստի հանդիպում չի լինելու։ Առաջարկել են նամակը փոխանցել իրենց միջոցով, ինչին կտրականապես դեմ են եղել ակցիայի մասնակիցները։ Ավելի ուշ ԵՄ գրասենյակի անվտանգության ծառայության պատասխանատուն զրուցել է նախաձեռնող խմբի անդամների հետ, ապա առաջարկել կամ նամակը հանձնել անվտանգության աշխատակիցներին կամ վաղը ժամը 11-ին հանդիպել ԵՄ դեսպանի կամ ԵՄ պատվիրակության որևէ ներկայացուցչի հետ։ Արցախցի կանայք որոշել են ներկայանալ վաղը և անձամբ հանձնել նամակը։
Ֆրանսիայի հայերը 3 բողոքի հզոր ցույց են անցկացրել Փարիզում Թուրքիայի դեսպանատան առջև եւ հարգանքի տուրք մատուցել հայրենիքի պաշտպանության համար զոհված զինծառայողների շատակին։ Ցույցին միացել են բազմաթիվ այլ հայեր եւս բողոքի ակցիան տեղափոխելով մայրաքաղաք Փարիզի ամենակենտրոն։ Հարյուրավոր հայեր պահանջել են Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչում եւ Թուրք-Ադրբեջանա ապեկչական ագրեսիայի խստակույն դատապարտում։ Սիրիայում հոկտեմբերի 25-ին 3 տեղի հայկական գազմագերպությունները բողոքի հզոր ակցիա են անցկացրել։ Գանձասար պարբերականը տեղեկացնում է, որ այն ուղղված էր Արցախի դեմ Թուրքիայի եւ Ադրբեջանի ոտնձգություններին։ Հալեպի Ազիզիա շրջանում ակցիայի մասնակիցները երթ են անցկացրել Արցախը Հայաստանը վերջ ցեղասպանությանը հաղթելու են եւ այլ վանկարկումներով։ Ավելի քան 3000 հալեպա հայեր պետական կրոնական կուսակցական ներկայացուցիչներ արտահայտել են Արցախի հայության արդար պայքարին իրեն զորակցությունը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հայտարարել է, որ իր երկիրը չի վախենում Միացյալ Նահանգների պատժամիջոցներից Ղարաբաղյան հակամարտության հարցում Ադրբեջանի աջակցության պատճառով։ Ամերիկայից ոմանք զանգահարում են եղբորս Իլհամին եւ ասում, որ իրենք գիտեն, թե ով է աջակցում Ադրբեջանին։ Դրանք Էրդողանն ու Թուրքիան են։ Ամերիկացիները Անկարային սպառնում են պատժամիջոցներով, մենք էլ պատասխանում ենք. Ամերիկա, դու չես հասկանում, թե ում հետ գործ ունես։ Դե կիրառիր, մի ուշացիր, ասել է Թուրքիայի նախագահը, ելույթ ունենալով Մալաթիա քաղաքում։ Էրդողանը նաեւ ասել է, որ իր երկիրը չի ենթարկվի ԱՄՆ սպառնալիքներին Անկարայից պահանջելով հրաժարվել ռուսական S-400 հակաօդային պաշտպանության համակարգերից։ Ինչ մենք ունենք Արցախի դեմ Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից աբեկիշների աջակցությամբ սանձազերծված հարյունալի պատերազմի 30-րդ օրը։ Ադրբեջանը տալով մոտ 7000 սպանված, զրկվելով տանկերի եւ զրահատեխնիկայի 80%-ից, ավիացիայի 90%-ից եւ բոլոր իրանոթաչու սարքերի մոտ 60%-ից, այդպես էլ չի կարողացել գրավել 120000 բնակչություն ունեցող հանրապետությունը։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է բլոգեր լրագրող Ալեքսանդր Լապշինը։ S&P Global Ratings միջազգային վարկանիշային գործակալությունը վերանայել է Ադրբեջանի երկարաժամկետ վարկային վարկանիշի կանխատեսումը կայունից չեսնելով բացասականի։ Գործակալության վերլուծաբանները գտնում են, որ հայ-ադրբեջանական հակամարտությունը կարող է Ադրբեջանի համար ավելացնել մակրոտնտեսական, բյուջետային եւ արտաքին տնտեսական ռիսկերը, առավել եւս որ վերջինիս տնտեսությունն արդեն իսկ դժվել է կորոնավիրուսի համավարակից եւ նավթի գների անկումից։ Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշը 2020 թվականի սեպտեմբերին 2019-ի սեպտեմբերի համեմատ նվազել է 7.5%-ով։ Վիճակագրական կոմիտեն ներկայացրել է երկրի սոցիալ-տնտեսական վիճակը բնութագրող ընթացիկ օպերատիվ ամփոփում ստացված նախնական հիմնական մակրոտնտեսական ցուցանիշները։ Ըստ էության, մի շարք ոլորտներում առկա անկումային վիճակը որոշակյորեն կարգավորվել է։ Աճի արձանագրվել միջին ամսական անվանական աշխատավարձը 3.9%-ով, սպառողական գնաճը կազմել է 1.4%, իսկ արդյունաբերական արտադրանքի գնաճը 3.9%։ 2020-ի սեպտեմբերին նախորդ տարվա նույն ամսվա համեմատ շինարարության ծավալը ի տարբերություն նախորդ մի քանի ամիսների անկման աճել է 0.6%-ով։ Արդյունաբերական արտադրանքի ծավալը ևս աճել է 1.8%-ով։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 973-ով, հասնելով 78810-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան 16 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 254-ով եւ հասել 51162-ի։ 3 կիրակի օր իրականացվել է 2201 տեստավորում։ Մահվան դեպքերի վերաբերյալ նախարարությունից հաղորդում են, պացիենտները եղել են 69, 82, 93, 83, 56, 70 73, 79, 74, 79, 93, 79, 71, 74, 84, 55 տարեկան, բացի վերջինից մնացածն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 1196-ի, եւս 339 վարակակիրս նախարարության մահացել այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ի տվյալ պահին Հայաստանում բուժվում է 26113 մարդ։